ամենա ցավալին այն է, որ այս ամբողջ պատմության մեջ զոհ են դարել հազարավոր քաղաքացիներ, որոշ մարդկանց անկշտության, պետք է այդ խոսքը ասեմ, չտեսության և անաստվածության արդյունքում։ AstraZeneca և Pfizer ընկերությունների կողմից արտադրված այսպես կոչված COVID-ի դեմ պատվաստանյութը ստացած շատերը ունեն լուրջ առողջական խնդիրներ, իսկ հարյուրավոր մարդիկ անհայտ պատճառներով հեռանում են կյանքի։ Պետք չէ ինչ-որ մի էակի բարբաջանք, որ լինելու է էսկալացիա, որ մենք հասկանանք, որ լինելու է էսկալացիա։ Երկու տարի է ամեն օր ես ասում եմ, որ պատերազմ է լինելու։ Ամենաահավորը նա է, որ մեր թշնամին ավելի տեղեկացված է նրա մասին, թե ինչպես են մեզ դավաճանելու, քան մենք ինքներս։ Բոլոր նրանք, ով ասում է, ում համար գնանք կռվենք, ինչի համար գնանք կռվենք, ամեն ինչ արդեն արված է, ամեն ինչ արդեն ծախված է, պարզապես պետք է ասեմ, խորը և շատ խորը զղջալու են այս իրանց մոտեցման համար, որովհետև արյունոտ արդյունքներով են լացելու։